26 գոտի մոտ այդ արարում են, ում հետ ես կպնում, դա արդեն պրացիվնիկի համար մի քիչ ստրես է, որ սկսում են ասում, կրկնակի օլիմպիական չեմպիոն, քարակի եվրոպայի չեմպիոն, որ սկսում են աշխարհից, արդեն սապերնիկը սկսում է վախենալ։ Սպորտի մեջ կարելի է ասել, որ սպորտի մեջ դուխը շատ կարևոր է։ Ինքը սիրեց սպորտը ու պայքարեց մինչև վերջ։ Իա մեջ կարելի դուխը։ Դուխը կար մեջը։ Ամբողջ շենքում երեխեքին վերցնում էր, գլխի վրա գցում էր։ Ես շատ չար տղա էի փոքր վաղ, երբ որ փողոցում և Մասիսի շրջաններում սկսում էի, ասենք, բարբա կպնել, որ պերյոմներ չգիտեի, երբ որ իմ ծնողները տեսան հեռուստացույցով հայտնի մեր մարզիկների, որ զբաղում են ըմբշամարտով և մեդալներ են բերում, ասեց, այ այդ էներգիան կարելի է ծախսել, որ քեզի միշտ տելևիզորով տենանք հեռուստացույցով։ Մեր գնացել են գյուղում կանգն է, դե առաջ ասենց վերև է լուսամուտ կար, կտուրի վերև, կանգների հետ լուսամուտի վրեն ապակին ճարտ վերև, ինքը ասենց թևերով իրան պահեր էր, վերևից չէր ընկեցած, այ դա ճարպի երեխա էր։ Նազարյան Արմենից ընտանիքը ապրում էր Մասիս շրջանի գյուղերից մեկում, որտեղ որ բոլորի կյանքն էլ դժվար էին, լիքը երեխեք կային տունը, և այդ երեխեն սիրում էր սպորտը, պարապում էր, ինքը սկզբից դե սկսել է մեր ընկերոջ Ռուբիկ Ռոբերտ Ներսիսյանի մոտ, Մասիսից Սևան ընկերությունում, հետո պարապել է Երևանում կենտրոնական այդ Սևան ընկերության մարզադպրոցում, դրանց հետո մենք որոշեցինք, որ մեր Սևան ընկերության երեխեքին բերենք ուսումնարան, ես էլ իրանց հետ եկա ասել աշխատելու։ Ռուբիկ Ներսիսյանը, կրկնակի Եվրոպայի չեմպիոն, եկավ Մասիս և հավաքեց խմբեր։ Իմ մեծ եղբայր Անդրանիկը գնաց Բարբի և ասեց, որ եղբայր ունեմ, իրան էլ կարանք ընդունենք Բարբի, որ միասին գանք պարապենք։ Դիմեցի Մարսին, ասի, փոքր եղբայր ունեմ, կլնի, բերեմ, ասեց, ինչքան է տարիքը, ասի, դե փոքր է շատ, ես ասեցի, շատ ճարպիկ է, էլի շատ ճկուն է, ախենալ պետք չի, ու ասեց, փորձնական, փորձեցինք հենց առաջի օրը, մարզումների ժամանակ, մի աշակերտի հետ կսկցրեցինք, որպես չմարզված երեխա, շատ լավ կպավ։ Մարզական, ոնց ասեմ, հոգին ասեց, որ այդ երեխան իհարկե տալանտ է, Արմենի նման երեխեք շատ քիչ են պատահում մարզիչներին։ Սպորտը պետք է սիրես, իմանաս, որ արտմունքի հասնես, որ չսիրեցի, թամբալացավ, այդ անգիզեմ, սպորտ սիրման աշխատանք։ Փոքր հասակում ինքը անկախ ամեն ինչ, ինձ սպորտաձև լինել, նրա մեջ կար այդ երանդը, որպես ապագա մեծ սպորտսմեն։ Ասեցի, սիրում ես ըմբշամարտը, ասեց, հա, սիրում եմ։ Դե մի պարապունք նայելուց հետո մարշական հոգիս ասեց, որ ես երեխան երևի մեր Հայաստանի ամենալավ տալանտներից մեկն է ըմբշամարտի ձևով, թե նրա ճկունությունը, թե նրա շարժու ձևը։ Ու ասեցի, տղա ջան, սրանից հետո միշտ կգաս պարապունքի, որովհետև դու դառնալու ես Եվրոպայի չեմպիոն, կրկնակի։ Ասեց, ինչի կրկնակի, ասի, որ ձեր մարզիչից անցնես։ Իմ մարզիչը իր ազգական անունը Չամիչ էր, և նա այդ օրվանից իր անունը դրեց իմ վրա, Չամիչ, մեծ Չամիչ և փոքր Չամիչ։ Արմենը տարբերում էր բոլորից նրանով, որ աշխույժ էր, շատ ճկուն էր, շատ ճարպիկ էր ու աշխատասեր։ Իրա տարիքի բոլոր երեխաներից առավել էր երբի 100%-ով։ Երբ որ ես սովորում էի ուսումնարանում, մեր մոտ գալիս էին հայտնի մարզիկներ, օլիմպիական չեմպիոններ, մենք չէինք հասցնում դաժե ստորագրություն վերցնենք իրանցից, որտեղ մեր
մեր լեգենդներն են եղել, մենք իրանց համար մինակ լսել ենք, չենք տեսը։ Բայց իմ մեջ բան մտավ, որ ես պետք է այդ հպարտության հասնեմ, որ նույնը նմանվեմ այդ մարզիկներին։ Ինիսուն տվից հետո ասենք դժվար էր բոլորի համար, Արմենի ծնողը ասում էր, թող իմ տղան գա դաշտում աշխատի, մի բան կանի բեր կլնի, մենք մի քիչ նորմալ կապրենք։ Ես քանի անգամ համոզել եմ, ասել եմ, Լյուտվիկ ջան, այդ բանը մի արա, ինձ թվում է քո տղան ավելի մեծ ապագա ունի։ Մարզումների չէր եկել, գնացի տենանք հողամասում գործ են անում, ուրեմն պետք է պատրաստվեր գյուղական խաղերին, Սևան սպորտ ընկերության ՍՍՄ-ի առաջնությանը։ Պապաներ ինքներ օգնում էին իրար։ Ասացի, որ ես երեխան պետք է գա մարզումներ, ինչի՞ չի եկել։ Ասես բարբեն ի՞նչ անում, բարբեն իրան հաց ու ջուր չի տա, բայց ես խաղի այգիները, որ թաղենք եւ այլն եւ մշակենք, մենք կարանք դրանով գումար վաստակենք։ Ես ճիշտ ասած, ես ասացի, ի՞նչն է քո պակասությունը, ասես, որ այդ օգնենք, թեկուզ դիմենք գործկոմի եւ այլն։ Եվ այլն էլի վերցրեցի, բերեցի պարապունքի, դա էլ հետաքրքիր պատմությունն է, որ ամենտեղ պայքարել ենք այդ երեխայի համար։ Մեր մարզիչին ասում է, այդ ո՞նց է եղել, որ ձեր ակաժները այդպես հավասար, այդպես ուժեղ կոտրվելը, եւ մեր մարզիչը ինձ ասեց, արի ասեմ, բոլորի դեմ չեմ ուզում ասեմ, կտանես ականջը, կդնես դրան տակը եւ դուր կծածկես եւ կտեսնես, որ քո ակաժները կնմանվի իմ ակաժներին։ Եվ ես գնացի տուն, սկսեցի հա անել այդ փորձը արեցի, եկասի չի ջարդում, երևի շատ ճկուն ականջներ ունեմ։ Առաջի շաբաթվանից ինձ տարան մրցումների մասի քաղաքի առաջնություն, դարահաղթող 26 կիլոգրամ քաշային կարգում, հետո գնացինք Արտաշատ, Արարատ մրցումներ, այսինքն խմբակ Եշմիածին, Հոկտեմբերյան, Դիլիջան, Երևանի չեմպիոն, Հայաստանի Հանրապետության չեմպիոն, դա 90-ական թվականներն էր։ Առաջ անգամ, որ ես այսինքն մրցումների տարայրան, կամ ասես, գնացան, որ պրիոմն անեմ, որ լավ լինի։ Ասեցի Արմեն ջան, որ պրիոմը, որ ես քեզ սովորեցրել եմ տրինիրովկեքի տեղերին, դու ես էլ կարասանես, են էլ կարասանես, ու այդ առաջի այդ մրցման վաղտ ինքը լավ ինչ պրիոմ, որ սովորացրել էինք այդ բոլոր պրիոմները, հնարքները փորձեց ու բարձրագույն հաղթանակ տարավ, էլի միավորներով իհարկե։ Ես դպրոցի աստիճանները ես էլ խիքի ոտքի տակ են մաշել, իմացի երկար ժամանակ ոտքով գնացել եք։ Մեկը մաննետից, մեկը մասիսից, ասեք էլ ինգերով, ասեք իչ դժվար տարի չենք տալի, հա։ Ինչ նազանում եմ հեծանի վերուզում, ասում էին կնգնե սաղտոյի տակ, հեծանի մետ իչ գորդ։ Շատ դժվար տարիներ էր, ճիշտ ասեմ, տրանսպորտ չկար, ցուրտ էր, լուս չկար, մութ էր, բայց մենք մի կերպ համակերպում ենք մեր ընկերների հետ, մեկս մեկիս օգնելով, որ ներկայացնենք մեր, որ անկախացանք անկախ Հայաստան։ Իրար հետ շատ դժվար օրեր ենք անցկացրել, նրանից հետո ես սպորտը շուտ թողեցի, այսինքն տարիքս եկա, որ պետք է բանակ գնայի, այդ ժամանակ թողեցի, իրան էլ չթողեցի, որ հանկարծ ինքը հրաժարվի, որտեղ իրա մեջ ես տենում էի, ես բոլոր իրա, ես մինչև հիմա, ասենք այդ ճանապարհը ես արդեն տենում էի։ Մեր մարզաձևում կան մարզիկներ, որոնք ամեն մեկը իր յուրահատուկ հնարքների զինանոցը ունի,
ու ամեն մեկը իր համար ոնց էր մշակի այդ զինանոցը։ Արիմենի մոտ փոքրուց ստացվեց այդ հայերենում ասում են թարս բռնվածքով, ռուսերենում աբրատնի բռնվածքով հնար, որը ասենք ստացվեց ինքը իրան հավատաց, որ այդ ստացվում է արագության ցածկերի միջոցով, այդ հնարքը նա՞ց եղա, որ բոլորին անում էր։ Նույնիսկ բոլորը նկարում էին, գիտեին, որ պիտի դա անի, էլի չէին կարող պաշտպանել, որտեղ շատ ճիշտ եւ արագ էր կատարում։ Ես միշտ մտածում էի, չպետք է կոտրվեմ, եթե միավորներ եմ վերցնում, պետք է ավելացնեմ։ Իր առավելություններից մեկն էլ էներ, որ հիմա օրինակ նայում ենք մեր ըմբշամարտի մեջ, եթե մի մարզիկ հաղթում է 1 կամ 2-0 կամ 2 միավորի առավելության, ուզում է պահի, որ հաղթի, Արմենը չէ, միջև վերջ 10-0 15-7 ինքը գնում էր հաղթանակի, այսինքն իր համար այդ մրցումը ավելի շատ ոնց էր ռուսներն ասում պրազնիկ էր, ոչ թե ասենք եկել եմ մրցում մենակ մեդալը եկել եմ, չէ, ինքը դրանով ժպտում էր բոլորի վրա, ուրախացնում էր եւ ուրախանում էր։ 95 թվականին մասնակցեցի մեծ հասակների աշխարհի մրցումներում Ստոկհոլմում, դարձա արծաթե մեդալակիր։ Ծամբել Դանելյանն էր, որը Բաքվից գնացել էր Կրասնադարում էր ապրում, իրանց երկրի առաջի համարն էր 95 թվականի աշխարհի առաջնության ժամանակ Արմենը Դանելյանին եզրափակիչ գոտեմարտում աշխարհի չեմպիոնատի հաղթում էր 4-0 հաշվով, մնացել էր ընդամենը 25-30 վայրկյան, ունեն ստացվեց, որ այդ Ծամբելը կարողացավ այդ միավորը հետ բերի եւ վերջի վայրկյանին մի միավոր էլ ավել վերցնի եւ հաղթի Արմենին։ Մնացինք շվարած, ոնց որ ասաց, ես ոնց եղավ, սենց գոտե մարտից հետո անցավ 5 րոպե, Արմենը ասեց, ես կրվել եմ, բայց ես վստահ եմ Իրանից ուժեղ եմ, ես Իրան կրելու եմ։ 96 թվականին մասնակցեցինք Եվրոպայի առաջնությունում, դարձա արծաթե մեդալակիր, ռեցինգ շահեցի եւ գնացի Ատլանտայի օլիմպիական խաղերին։ Տարին, որ արդեն օլիմպիադային գնում, դրանից առաջ այդ Սամվել Դանելյանը ինտերվյուի ժամանակ հայտարարել էր, որ ես գնում եմ օլիմպիադա միայն ոսկու համար։ Արմենը լեթի ինտերվյու կարդաց, ասեց, «Բա որ դու ոսկու ես գնում, բայց քե եմ գնում»։ Ասեց, «Դե կտեսնենք»։ Группа ЕНГ շատ դժվար, բայց եզրափակիչում իմ գոտեմարտը ամենահեշտն էր եղել, որտեղ ամերիկացին, ինա դու ամերիկացուն գցել էր մյուս գրուպա, որ նա դառնար եզրափակիչ մեդալ բերել Ատլանտայում այդ երկրի համար, Ամերիկայի համար մեդալ։ Իսկ ես վստահված գոտեմարտը շարունակեցի, դու խիստ չնգա, միջև վերջ պայքարեցի և հասա իմ նպատակին։ Արմենը իր հնարքների գեղեցիկ ոճով էլի հաղթանակը տարավ, և ոչ միայն Սամվել Դանելյանին, բոլորին հաղթեց, եզրափակիչում ամերիկացի ինդիշին, և դարձավ օլիմպիական չեմպիոն, անկախ Հայաստանի առաջի օլիմպիական չեմպիոն։ Մեդալը կախեցին, ուզիս ես արդեն հուզվա մի քիչ, ճիշտ ասեմ, որ այս դժվար տարիներ, դժվար պայմաններում ոնց կարա մարդ հուզմունքով ուրախություն, ոնց ասեմ, սենց հուզվում ես, համ ուրախանում ես, որ
ամեն ինչ արիր, ամեն ինչ վերջացավ, արդեն պետք է մտածես մյուս մրցումների մասին։ Այդ պահին, որ դառնում է օլիմպիական չեմպիոն, դա չեմ կարող ասենք բարերով, ասեմ, ոնց որ աշխարհը քոնը լինի։ Երբ որ բանակը վերջացեցի 96 թվականին, իմ պարգու պահանջի Հայաստանի կողմից կատարեցի այդքան մեդալներ, այդքան քտնաջան աշխատանքներից, ես օլիմպիական խաղերից հետո տեսա, որ իմ աշխատավարձը լինելու է 10,000 դրամ, այսինքն 20 դոլար։ Ես դիմում գրեցի մեր սպորտի նախարարին, հենվախտով գրեցի, որ այս 10,000 դրամով ես չեմ կարողանա շարունակեմ իմ սպորտը, եւ պատասխան չստացա։ Ճիշտն ասեմ, ոչ թե թողեցի գնացի, ես 5-6 ամիս մնացի, որ տեսնեմ ինչ ռեակցիա կարելի էր տալ, ինչ կարելի էր իմ համար անել, ասենք։ Պետական շատ քիչ պրեմիա կար, որը ստացավ, ես ասացի, ես տղան գյուղից ա, գոնե մի հատ միսենյական ուստուն մի բան տվեք, թոսնեմ մնա, ասեմ, չկա։ Մենք չենք խոստացել, չկա, թող գնա ուր ուզում ա։ Ինքն գնաց։ Չկարողացավ էլի Հայաստանը պահել մի սպորտսմենի։ Այդ ձևի սպորտսմեն բաց թողեց, ուրիշները վերցրեցին։ Մտածեցի, որ ես Հայաստանում իրոք շատ դժվար պայմաններում եմ մեծացել։ Ինքս մտածեցի, որ սպորտը ժամանակավոր ա։ Իսկ ես Բուլղարիա, ասենք, հնարավորություն ունեի, իմ հովանավորը ամեն ինչ պատրաստել էր, դրել էր, որ ես իրա կլուբից մասնակցեի։ Մենք քեզ հնարավորություն կտանք, քաղաքացիություն կտանք, մեր պրեզիդենտը քեզ կներկայացնի, մի անգամից ձեզ քաղաքացիությունը կտա։ Երբ որ ես այդ դժվար տարիները այդ ոտքով Մասիսից, որ գնում էի քաղաք, պարապում էի, վերադառնում էի, մտածեցի, որ իսկ ինչու չօգտագործեմ այդ պահը։ Ասենք, քեզ այստեղ ապակա չի լինի, գնա, որտեղ որ հրավիրում են քեզ, այնտեղ գնա։ Ուրեմն որ հրավեցին, գնաց, Փարքասուր լավ եղավ, Վիրանդեպ, հարգում են, պատվում են, ինչ ասեմ, լավ է։ Դժվար էր, ասենք, ես իրան դրիվ հասկացա, ես երկու ձեռով կողմ եմ եղել, որ ինքը իր ճանապարհը հարթի ու պատահական չէ, այսօր մենք կարող ենք գնանք Բուլղարիայում, յուրաքանչյուր քաղաքացու ասենք, հարցնենք Արմեն Նազարյանովը, ավելի շատ մարդ է ճանաչում այնտեղ ու հարգում, պատիվ տալի, քան Հայաստանում։ Կյանքը շարունակվավ, ես դառա այդ երկրի քաղաքացի եւ շարունակեցի իմ կարիերան, նվաճելով շատ-շատ մեդալներ, ամեն տարի 2 մեդալ, աշխարհ, Եվրոպա, աշխարհ, Եվրոպա, աշխարհ, Եվրոպա եւ օլիմպիական խաղեր։ 2000 թվականին օլիմպիական չեմպիոն դառա կրկնակի, եւ ասացի, որ իմ մեդալների կոլեկցիաներում պետք է լինի ոսկե մեդալ աշխարհի։ Առաջին անգամ աշխարհի առաջնություն մասնակցեցի Ռուսաստան Մոսկվայում 2002-ում, դառա աշխարհի չեմպիոն, եզդափակիչում հաղթեցի օլիմպիական չեմպիոն Զավասկին, այդ քաշային կատեգորիայում կար Մելնիչենկոն, կորեացին եւ այլ, եւ 2003-ում Ֆրանսիայում աշխարհի առաջնությունը դարձավ կրկնակի աշխարհի չեմպիոն, կրկնակի օլիմպիական չեմպիոն։ Եվ 2005 թվականին Բուդապեշտում, Հունգարիայում դարա երակի աշխարհի չեմպիոն։ Երբ որ Լոնդոնում Բուլղարիայի թիմը մեդալ չնվաճեց, ֆեդերացիան եւ մարզչական կազմը սկսեցին փոխել մարզիչներին, եւ միաձայն նշանակվեցի գլխավոր հավաքականի մարզիչ։ Դա 2012 թիվն էր։ Այսօր եթե ինքը հավաքականի մարզիչ է, ինչ որտեղ արդյունքներ կան, գնահատվում է,
Դե ճիշտն ասած շատ քիչ է պատահում լավ սպորտսմենը լավ մարզիչ դառնա։ Դա հազվագյուտ դեպքերից է լինում։ 2013 թվականին մասնակցեցինք թիմային ընկանք երկրորդ տեղ Վրաստանում։ Այնտեղ ունեցա Եվրոպայի չեմպիոն, Եվրոպայի արծաթե մեդալակիր, 6 մեդալ նվաճեցին։ 2013-ին մասնակցեցինք աշխարհի առաջնությունում, իմ մարզիկը նույն Եվրոպայի չեմպիոնը դարավ աշխարհի չեմպիոն։ Վերջերս հանդիպել ենք էլի, որ Հայաստանում Բուլղարիայի հավաքականի բերել էր մարզումների, գնացինք, խորհրդակցեցինք, խորհուրդներ տվեցինք ինքը մեզ, մենք իրան։ Մինչև այսօր էլ սովորում ենք մեկս մեկից։ Ամեն տարի գնում գալիս եմ, ընտանիքով, ինքը, միակ, թեկուզ աշակերտ նրա բերում էստեղ, պարզապես նման նորից տանում է, ավել շատ է դում գալիս։ Կարող է միամիտ բաներ ասի, ինգերները ծիծաղեն, ուրախանան, ինքը բան տղա է, ասենք թե քիթը ցցող տղա չի, այդ տարիքին ինքը որ գալիս է կրկնակի օլիմպիական չեմպիոն, հենց ես մեր դահլիճում, փոքր երեխեքին բեկանում է, հետները գզվում է, հնարք ցույց տալիս, սովորացնում է, մարզիչների հետ դիսկուսիայի մեջ է մտնում, ասենք մարդկային արժանիքներ ունի, ես գնահատում եմ և գոհ եմ իրանից որպես մարդ, որպես մարզիկ։ Արմեն Նազարյանը այն անձնավորությունն է, որ ըմբշամարտե ինքը վերադասում ամեն ինչից։